Ես իրականում ասեմ, որ ես էլ չգիտեմ ինչ բարակապակցություններ մեջ, այնպես որ ես կանեմ։ Ես կստեղ եմ նստած, այնտեղ չեմ, հանգի դից մի նայ։ Դե, խնդրի չկա։ Միած գուպի հանի։ Դու ես քսում։ Միած գուպի հանի ասում եմ։ Ես ումնա։ Դա ում համար, ում համար։ Իրոպե, Արամի։ Արամի։ Որպես ստեղի Արամից։ Մշտական մարդ։ Ոնց որ թե տվեցիք ինձ փուրը, տվեք, տավ, տվեք դες։ Իրոպե։ Ֆելիքսը կարծա գիտի։ Ոխ, լավը որ քեզ չնկավ։ Ինչ անկել։ Դու ես տեսնա։ Չար մոդել։ Չար մոդել։ Չար լուրջ երկու բար։ Չար մոդել, բարակապակցություն։ Չար մոդել, այն որ մտնում ես թե ավլեք մեկը չար մոդեք։ Տենց մի բան։ Հա։ Տարածքը չար մոդել։ Հա, չար մոդել։ Լավ, ես երևս է գնամ բենդի մոտ։ Գնաս բենդի մոտ։ Ուզում ես մի խոսափող բերեմ։ Չէ, ես կգնամ այնտեղ կփորձեմ։ Ո՞նց եք, բարի ձեզ։ Ինչ որ մի բիթ։ Yo! Արամեն Պետրի։ Ես ընթացքում մտածում եմ ինչ պետք է խոսամ։ Ես մտա տաղավար մտածեցի սա ովա։ Ցերեշկովա չէ, ուրիշ մարդ էր, մի քիչ կլոր, յուղոտ, նայում էր ինձ, ասում էր ստեղ չախ տոտել, պարզվեց, նա ինչ էր, չախ մոդել, չախ մոդել, հո չախ մոդել, չախ մոդել, հե, շնորհակալություն։ Բրավո։ Ոնց որ պատվով դուս եք ատակից, շնորհակալություն, ջան, մտեք։ Ալբոմիդ կեսը ունես, ես։ Մնամ ենք կարտեն դու ասում։ Եկեք ես մնամ այստեղ ձեզ հրավիրեմ հատ-հատ։ Ում համար եմ հանում։ Մերս կալյար հանի։ Ոխ։ Ես վերջում պետք է իմանամ ով է։ Վիրավոր ծիտ։ Վիրավոր ծիտ։ Միշո ջան, եկ։ Ուզում ես ես գնում։ Հա։ Իմիջայլոց ես կփորձեմ, եթե քեզ պետք լինի վոկալային ինչ որ մի մաս, ապահովել վոկալ։ Ինչ թվում է, հա։ Օքեյ։ Դինակ եւ պարոնակ եւ այսպես։ Միշո 2018 թվական Fire Over Tide. Fire Over Tide. Որըս ի՞նչ է նվագու։ Ես եկա նվիրվում եմ։ Բոլոր չվիրավորներին։ Գնացի հարսանիք, կերալիքը բան, կերա շատ խիտ։ Ինչ էր բառը։ Վիրավորցի։ Վիրավորցի, էսենց էլ պետք էր։ Էն էլ հետն էր։ Մեկը դեմն էր։ Կար վիրավորցի։ Էն քավոր ձին։ Չէ, բայց իրականում անպայման չի, որ դու նշեր վիրավորցի, որովհետև ես ոնց որ ես քավոր ձի ասեցի, բայց չգիտեմ բռնես թե։ Կներեք, էլի սարաֆանով եմ ես։ Ստեղ նստեմ, էլի։ Խնդրեմ, Ֆելիքս։ Արի ես հանեմ, որովհետև ապա դիջ բարեր եք հանում։ Ես դե հաճախ մոդել, բայց բար հանի եւ մուր հետ։ Երկու բարը, սա երկու բարը, բայց այո։ Դա իմն է թե կարող։ Բարը կապակտու։ Սիրուն կուկու, արի ապա։ Սիրուն կուկու։ Սենց եք կար։ Ինձ ասում են սիրուն կուկու, չէ՞։ Սիրուն կուկու։ Սիրուն կուկու։ Սիրուն կուկու։ Կիրուն սուկու։ Սիրուն կոկո, յա, սիրուն սոկո։ Հե, հե, հե։ Կուկո, կուկո, կուկո։ Ուր է սիրուն կոկո, ուր է սիրուն կոկո։ Ես քեզ սպասում եմ դուրս կանգնած իմ մուկուն։ Անգելա սիրուն կոկո, կուկո, տուկո, տուկտու, տուկտու, անդե մարտիկան սիրուն կուկուտու։ Կոկո, ուդու, ուդու։ Կուտուր, պուտուր, կուտուր։ Սիրուն կուկուն վազում է աջ, վազում է ձախ, դռնում է վերև։ Սիրուն կուկուն եկել է, որ մի բան տանք, հետո բերեն։ Սիրուն կուկուն ննեմ հիմարա, վայրեմ նեցին եկում։ Սիրած համարա, հա։ Սիրուն, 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 հա։